Որքան ժամանակ գոյություն ունեն պետությունները, այնքան ժամանակ էլ կոռուպցիան, արդարադատության նախարար Հրեր Թովմասյանի բնորոշմամբ, կոռուպցիայի դեմ պայքարի ունիվերսալ դեղատոմսեր չկան աշխարհում, անգամ այնպիսի երկրները, որոնք հակակոռուպցիոն ոլորտում շատ մեծ ձեռքբերումներ ունեն, ժամանակ առ ժամանակ այդ երկրներում էլ է նկատվում կոռուպցիոն ռիսկեր։ Մարդկության ողջ պատմությունը նաև պատմություն է կոռուպցիայի դեմ պայքարի պատմությունը։ Սկսած գլխատելուց, կախաղան բարձրացնելուց, մինչև կաշառակեր դատավորի կաշվից դատավորների համար աթոռներ պատրաստելուց, որպեսզի դատավորը հիշի, թե ում աթոռին, ինչ աթոռին է նստում, մինչև գիլոտին և հակակոռուպցիոն ռազմավարություններ։ Դեկտեմբեր 9-ը կոռուպցիայի դեմ պայքարի միջազգային օրն է, թե ինչ աշխատանքներ են տարվում Հայաստանում կոռուպցիոն ռիսկերը նվազեցնելու ուղղությամբ, Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիայի կազմակերպած միջոցառման ժամանակ բարձրաձայնեցին ոլորտի պատասխանատուները։ Միջոցառմանը ներկա էին պետական մարմիններից, միջազգային և տեղական կազմակերպություններից իրավաբաններ ու փաստաբաններ, Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիայի նախագահ, Հայաստանի դեմ կոռուպցիայի շարժման հիմնադիր Կարեն Զադոյանի կարծիքով, Հայաստանում կոռուպցիայի դեմ պայքարը չի կարող արդյունավետ իրականացվել, եթե այն չհիմնվի հիմնականում զարգացող երկրներում առկա հակակոռուպցիոն պայքարի և փորձի վրա։ Ներկայումս նույնպես պետական կառավարման համակարգում կոռուպցիոն ռիսկերը բավականին բարձր մակարդակի վրա են գտնվում, իսկ երկրի քաղաքացիները դեռևս չունեն ամբողջական հավատ, որ կարող են ինքնուրույնաբար մասնակցել պետական կառավարման համակարգի բարելավմանը և մասնակցել պայքարել այդ չարիքի դեմ։ Միջոցառման ժամանակ Հրեր Թովմասյանը հակակոռուպցիոն կենտրոնների ազգային ցանցի և Հայաստանի դեմ կոռուպցիայի շարժման կողմից սահմանված տարվա քաղաքացի ամենամյա մրցանակը հանձնեց Արմենուհի Առաքելյանին։ Նա 2013 թվականին Երևանի հակակոռուպցիոն կենտրոնի իրավական օգնության շնորհիվ կարողացել է վերականգնել իր խախտված իրավունքները, գիտակցելով իր իրավունքների պաշտպանության կարևորությունն ու սկզբունքային դիրքորոշում է ցուցաբերել։ Մրցանակը ստացավ Արմենուհի Առաքելյանի ամուսինը։ Մեր սահմանադրության մեջ մենք հենց այնպես չենք գրել, որ մարդը նրա հիմնական իրավունքներն ու ազատությունները, արժանապատվությունը բարձրագույն արժեք է։ Եվ լինի արդարադատության նախարար, լինի ինչ-որ հանձնաժողով, իր գլխավոր առաքելությունը այդ մարդուն ծառայելն է, և այդ մարդու խնդիրները լուծելն է։ Միջոցառման ժամանակ արդարադատության նախարարի տեղակալ Արամ Օրբելյանը ներկայացրեց դատական և իրավական բարեփոխումների 2012-2016 թվականների ռազմավարական ծրագիրը հակակոռուպցիոն բարեփոխումների լույսի ներքո։ Երբ որ մենք պլանավորում ենք դատաիրավական բարեփոխումների ծրագիրը, երբ որ մշակվում էր այդ ծրագիրը, առաջնային նպատակ չի եղել պայքարել կոռուպցիայի դեմ։ Առաջնային նպատակ եղել է ունենալ հաշվետու և արդար դատական համակարգ։ Հայաստան ընդդեմ կոռուպցիայի շարժման մասնակիցները Հայաստանում կոռուպցիայի դեմ պայքարի գործում առաջարկում են ստեղծել կոռուպցիայի դեմ պայքարի մասնագիտացված անկախ մարմին, տեղեկատվություն հայտնող անձանց պաշտպանության ու խրախուսման օրենսդրական ամրագրում ապահովել, քրեականացնել ապօրինի հարստացումը, հակակոռուպցիոն կրթություն իրականացնել հանրակրթական դպրոցներում և այլն։